acum. Ինոթմին Դայզուրաբ Ժվանյայի անվան ուսումնական կենտրոնում երամսյա դասընթացներից հետո ուսանողները հանձնեցին վերջին որոշիչ քննությունը։ Քննությունն անցկացվեց հետևյալ ձևաչափով։ Քննաթերթիկները մասնակիցներին հանձնելուց հետո սկսվեց բուն երկժամյա տևողությամբ քննությունը։ Մինչ քննության մեկնարկը լսարաններում իրավիճակը բավականին խառն էր։ Ուսանողների մոտ քննության մասնակցին հատուկ լարվածություն էր ստեղծվել, ինչը բնականաբար անցավ քննության սկզբի ազդարարումից հետո։ Մեր դասընթացի տևողությունը տևեց երկու ամիս, երկու ամսվա ընթացքում մենք բավականին տիրապետեցինք վերացնել լեզվին, սիստեմատիկորեն այն դասընթացները անցկացվում, շաբաթական 5 օր, 3 օրը 3 ժամ, 2 օր 2 ժամ, դժվար չէր, իհարկե, եթե մի քիչ աշխատես, դժվարություն չկա այստեղ, ուղղակի պետք է աշխատասիրություն, ընդամենը այդքան է։ Հույսով եմ այսօր քննության կմասնակցենք և լավ արդյունք կցուցտանք։ Քննությունն անցավ հանգիստ պայմաններում և բնականոն հունով։ Կենտրոնի ուսուցիչները ամրագրում են մասնակիցների կողմից լեզվի լավ յուրացումը և հավելում, որ գրեթե բոլորն ունակ են հանձնել գերազանց աշխատանք և հավակնել լավագույն գնահատականին։ Հավելենք, որ քննության արդյունքները կհայտարարվեն մինչ աշխատանքային շաբաթվա վերջ։ Մոգեցալմեպիտ Զուրաբ Ժվանյայի սախելովի սախընձիպո ադմինիստրերբիս սկոլիս Ինոցմինդիս ռեգիոն ուսաստավլո ծենտրշի սադաց տղես տարդեպա սաբոլով գամոցտա, տեստիրեպա կասավուբրեպա, ռոգործ խոլովթույս խոելա կուրսիս բոլոս, տղես Սախընձիպո հենիս ծավլեպիս պրոգրամիս գանվիտարովիս կոնսուլտանտի դա պրոգրամիս սպեցիալիստի, վեսցրեպիտ տեստիրեպաս ուղափերի ջերջերովիտ մի դիստալի են կարգատ, չգուպեպի արյան մոտիվիրեպուլի, արյան մոմզադեպուլի, դա իմեդիա ռոգործ խովոլդվիս ձալիանք արգի շետեգեպի գոյքնեբա, իմիտոմրոմ չվենակ չամուվ դիոդիտ խշիրատ, բեստրեբոդիտ խիակակ է թիլեպս, բեստրեբոդիտ կոնդա դա ուգեգմավի վիզիտեպից, ուլոդնելատ մեծադին էվ բեպիտ արդեպոտա սվու պասովնատ, սմենել է բիղնեն ձալիան մոնդոմ է բուլի, մոտիվիր է բուլեպի, ձալիան սա ինտերեսո շեխոդրեպի կոնդա, սա ինտերեսո հիակակոթի լեպի, վիմեդովն է պրոմ ամջերադած ծարմատ կատուլիլիա, սակմաոտ սերյոզ ուլատ մոմզադեպուլ մսվայնելսեր, մեր էր գետ գիտրոմ ես արիս իոլի տեստի, մագրամ արձ իմ դենադր թուլի, ռոմ վերդածիլիոս չյեն մամ սմենելմա։ Մոգլետ վինց սուղ օպիլատ գայիարա կուրսի, վինց իմ մեծադինա, Այս ուսումնական կենտրոնի պատմությունը տանում է մինչև 2006 թվական, երբ վրաց լեզվիտանը սկսեցին անցկացվել վրացերենի դասընթացներ հանրային ծառայողների և բոլոր դիմորդների համար։ 2007 թվականին կենտրոնն անցավ Վրաստանի կրթության և գիտության նախարարության հովանավորության տակ։ 2011 թվականին Զուրաբ Ժվանյայի անվան վարչական դպրոցիրավասության տակ մտնելով կենտրոնը սահմանափակեց իր իրավունքները, այդուհետ դասընթացներ կազմակերպելով միայն հանրային ծառայողների համար։ Չնայած դրան իրազեկ մարմինների տեղեկացման մոտ ապագայում լեզվի ուսուցման խմբակներին բացի հանրային ծառայողներից կմասնակցեն բոլոր ցանկացողները։ Ինոցմինդայի ուսումնական կենտրոնում հերթական քննություն է անցկացնում 2015 թվականի երկրորդ հոսքի երկրորդ խումբն է։ Երկրորդ հոսքը բաժանեցինք երկու մասի, մեկի հետ քննությունը անցկացվեց հունիսի 30-ին։ Այս պահին երկրորդ հոսքի երկրորդ խումբն է, 4 խումբ է մասնակցում, 1A1 մակարդակ, 1A2 մակարդակ, 2B1 մակարդակի խումբ է մասնակցում։ Բավականաչափ լավ են պատրաստված ունկնդիրները, բարեխղճորեն հաճախել են, ուսուցիչները մաքսիմալ աշխատել են իրենց հետ, այսօր արդյունքում ցույց կտա, ինչպես կհաղթահարեն իրենց այս 2-3 ամիսների աշխատանքը։
արդյունքները դրական լինելու դեպքում կստանան համապատասխան վավերացման թուղթը, սերտիֆիկատը, որտեղ նշված կլինի դասընթացի անվանումը, որ ունկնդիրը անցել է A1, A2, B1 մակարդակի դասընթացներ։ Իսկ եթե անհաջողությամբ ավարտի, կարող է հանրային ծառայողը դարձավ վերադառնալ նույն դասընթացին։ Հաջողությամբ ավարտելու դեպքում կարող է շարունակել ըստ իր ցանկության հաջորդ խումբ արդեն։ Այս պահին մասնակցում է 40 ունկնդիր, 44-ի փոխարեն 4-ը հարգելի պատճառով չի ներկայացել, որոնց համար լրացուցիչ քննական օր կնախատեսեն։ Այս պահին ուսումնական կենտրոնում միայն վրաց լեզվի դասընթացներ են տեղի ունենում, ի ուրախություն բոլորիս հոկտեմբերի սկզբով կունենանք նաև համակարգչային դասընթացներ դարձյալ հանրային ծառայողների համար, նախնական տեղեկատվության համաձայն վրացերենի իմացությունը պարտադիր է, որովհետև դասընթացները կլինեն վրացերենով։ Առաջին փուլում կընդունենք առաջին դիմորդներին 12 հոգու, 12 համակարգչային սենյակում ունենք 12 համակարգիչ, 12 ունկնդիր դարձյալ հանրային ծառայող, խորացված դասընթացները համակարգչային։ Իսկ ոչ հանրային ծառայողների համար երբևէ բացվելու են դասընթացները, թե՞։ Նախատեսում է ոչ հանրային ծառայողների, ՍՊԱ-ների, ներկայացուցիչների, մասնավոր բաժնի աշխատակիցների համար նախատեսվում է, որ հետագայում կլինեն դասընթացներ վրացերեն իրենց համար նույնպես։ Կենտրոնի հետագա ծրագրերի մեջ բացի նոր դասընթացների կազմակերպումից մտնում է նաև համակարգչային դասընթացների անցկացումը։ Այդ դասընթացների մասնակցող առաջին խումբն արդեն կազմավորման ընթացքի մեջ է։ Այս խմբում կընդգրկվեն 12 ուսանողներ, իսկ առաջիկայում նոր խմբի կազմավորման ժամանակ նախատեսվում է մասնակիցների թվաքանակի ընդլայնում։